Բարո, մի ժամից ավել եմ էստես սպասաստում ես, էլ ես մաշնեքն այի գնա, կայախ։ Մամուջան, իմ մոտ աբեդը, աբեդ, ասկանում ես աբեդ ինչա։ Որա շատ դավ եմ ասկանում եմ, այս պի գիծ դուզ գան։ Ապել աբեդը վրշանա, մաշնեքն այմ, ես ճամպու դնեմ, ով աբրդել ձեզ։ Լսի այն տղա, մեզ ճամպուտիր գնանք, հետո քո պերերիվը կանես։ Հիմա շուտ արա վեկա, ծավտոները նայի, որ մենք գնանք գործի։ Կարաճը։ Այդ մեր պես ագոյն իշկան նման ես, իմ մարևը։ Արաս լրնիվ հիվան դարա։ Հիվան չէ, բաբոյա, հիվան չէ։ Դե որ հիվան չես, կարո։ Հել ես անտել մաշտեքնայի, մենք թողենք էթանք, արա հազարդ կանչ ունենք, այդ տղա։ Այմ սպասի է, են չի անտել, բաստարը պես բարոնտել չի։ Արա դե բոլա մեր մունություն անես կամնայի կամ մենք գնում ենք վերց Զենը մի շոֆեր է գալ, ինձ չեր լսեմ գնալու են, աշտի մատորը խպել ծաքսի տակ ընկնել։ Մեզ որ ինչ որ ասում եմ լսեք, մի 15 րոպե էլ համբերեք, կամ ուտի վրջոնը ապխոտենեմ։ Բարա դե ինչ 15 րոպե էլ համբերեք, բաբոն, ես ինչ եք անում այ ախպեր, մեր ծանցի չացրեք ես մարդուն։ Ինչ լավ էրեք անաշալ լիպճան։ Սենց գործի ձանելու, թե չէ ես եմ գնալ։ Դու միած ձենը կտրի, որ ժամանակ որ կասեմ կխոսաս։ Հա։ Ինչի՞։ Ձայնազուրկ եմ։ Հա, ձայնազուրկ ես։ Աբո, ես ինչա կատարվում ստե, ինչ եք սաղը հավաքվել ստե։ Դու շատ ճիշտ հարց ես տալի, Վարո ջան, բայց այդ հարցը մեզ չպետք տաս այդ կարապետին։ Այսքան մարդ հավաքելա գլխին, սպասաստենա տալի։ Մի ժամից ավելա սպասում ենք, ինչա թե ինքը իրա պերերը բրցնի, նոր ավտոները նայի։ Ինչ պերերի։ Այ մաբեդի ժամն էլ նաշալի ժամ։ Ամեն օր ինեքի չորսը իմ աբեդի ժամն է։ Պապս էլ հորը հորը ձերը բրնած գասի մաշտեն նայի չեմ նայի։ Արա հո դու աննորմալ չես կարապետ։ Ինչ պերերիվի ժամ ես դրել քո համար արա։ Կարող ու առավոտի ծիրիկուր սանլա բերնված աշխատում ես, որ մի հատեր կոնկրետ պերերիվի ժամ ես դրել արա։ Ահ շեվ ճան մեր ասաստը լետա։ Թող մեզ ճամպու դնի հետո ինչ չկան ուզում լապի։ Այդ իմ աբեդի ժամն էլի ամեն օր ինեքի չորսը հաց եմ ուտում։ Ամեն չորսը մեկը մարդ եմ, չէ։ Չասար լսի ինչ եմ ասում քեզ կարապետ։ Քեզ 10 րոպե ժամանակ եմ տալիս, կամ ես ավտոներին ճամփես դնում, կամ էլ ես քեզ եմ ճամփու դնում, հասկացա՞ր։ Ո՞ր է ճամփու դնել։ Դու եմ պապդ մոտ, որ մի քիչ առաջ խոսում է իր մասին։ Դավա ժամանակը գնա, դրա։ Բերերի դեմ որ միշտ բերերի բարա։ Բերերի։ Նա պախմել ես դուս եկել ես, թե չէ։ Իա, ես մազը տուրա։ Կոտրել են։ Ով, ողորմոցի կուստիս ասաց, որ իմանայի կասեյով։ Հանալա ուստետ են կան ախմախ բաներ ասեք, ու տունը չի ինվի։ Լսի, բղտո, մի անգամ էլ ողորմոցի կուստիս ասցեին, նման բան ասիր, չէ։ Ես մկրատը ունենց կծրեմ, սաղ կյանքը չես մորան, արա։ Իո, անմարդ ես իշտ ներմային մարդ ես դու, հետ խոսա չին նում։ Մասը կտրել են ինչ անենք։ Իե, ողդո, հետ իմ համար սովորական մարջ եղել է, գիտես կանի տարի եմ աճացրել, հետ իմ թալիսմանն էր։ Բարի մեր գլխիտ աշկի ուլում կախենք։ Ողդո, հել գնաստի, ես քո ներները չունեմ, արա։ Հավ Կկապցնես, ոչ մեկ դե գլխի չի ընկնի։ Փորձել եմ, չի լինում։ Ուրեմն լավ չես փորձել։ Ես մի հատ ես լավ կլեի ունեմ, որ քարա կապցնեմ։ Հլա դուր դնամ։ Նախ մի հատ խմենք։ Վեգա, վեգա։ Այ մարդ չեմ ուզում, ես չեմ խմում, դու խմի։ Վայ, այ մարդ խմի մի հատ ներվերդ կհանգստանա, ամեն այսօր ես մի հատ պարավի 40 պտի եթե ամելի անցկացնեմ։ Ես էլ հուզական մարդ եմ։ Որ եթե մեմ լացս կալիս ասկսմեմ, հոնքուր լացըմ եմ, բայց որ խմած եմ լում, լաշ չեմ ընդում, խմի։
Խմի, խմի, հեսա գնա եկատապ, խմի։ Ողորմածի ուստիս ասած, որ դե կդրի կապը, ընդեր տիրու պապը, արի խմենք։ Ոայ, հազի ուստի բերնիս մատ խելոք պար լսեցի այն մարդ։ Խմի։ Անուշ։ Ես այդ կնե։ Պղդու, ես ես կլեից օգտագործել եմ այդ ցավը տանեմ։ Ախմախ անվորեք բանը, կսում ես չորանում թափումը։ Չէ, էլի այ մարդ, այդ կլեի ինձ Ամերիկայից են ուղարկել։ Էրեք դուդուկիս պիպիչը ճաքեց, կպցրել եմ քարի պես կպելա, դրա համար ջեբս եմ պահում, որ հենց պիպիչից մի բան անի կպցնեմ։ Սրան ինչ-որ քսելու ձև կա։ Հա, դա ուրեմն կսում ես այդ տեղը, հետո մատով լավ մաշմժում ես, որ տեղ անի, ու մասը դնում ես վրա։ Ահա, այդ ես լավ մաշմժի, որ տեղը բացվի, լավ, համի մասըդ կարած դնես վրեն։ Ինչ է դա։ Հարույս ինչ է հավոր դո, մատը չի պոխվում։ Ոչ չի պոխվում, հալուկային նա եմ ընը։ Հա, էլի կպելա կլխի դա։ Լավ ասիր, հանի ես չգիտեի, որ կպելա, ես ինչ սարկի, նարա գլխից։ Համար դե ինչ սարկեցի, ես չգիտեի, որ գլուխը կաուչուկ արա, սա քաշիջանը կլեի։ Ուրի քախմախախմախ դուրս տաս, այ մարդ մի բան մտածի, մատս փոքեն գլխից։ Հələ մատը քաշինա եմ մեն։ Դու ո՞նց քաշե որ կպելա գլխից։ Արի գիտես ինչ անենք։ Արի մկրատով մազը հետ կդրենք, որ մատը փոքվի գլխից։ Ու մկրատ ու տեղը դիլու։ Շուտ։ Ինչի՞։ Գդո։ Էս մազը իմ գլխի վրա ամենաթանկարժ բանն է, հա՞։ Էսը որ կդրի հենց այդ մաշճի աճի։ Դե ճայլեմ ինձ մազաճի։ Էս այդ եմ ինձ մաշտան գկա քարսունքի։ Ո՞նց ուզում ես, ես գնացի հաջող։